Գորիսեցի Վիաչեսլավ Շալունցին ընդամենը ռոպեներ առաջ են դուրս բերել Գորիսի նորաբաց ֆրանս-հայկական սրտանոթային կենտրոնի վիրահատարանից, զոնդավորել են։ Զգացողությունը գերազանց շատ լավ է։ Կինը Կարինե Մկրտչյանն արդեն հանգիստ է, տարիներ տևած գանգատներն արդեն անցյալում են։ Ինքը գանգատներ ունի, քանի տարի է բուժում ստացել, վերջի երկու տարին հրաժարվել է բուժումներից, բայց վերջերս վատացա, բերեցինք։ Նորաբաց ֆրանս-հայկական սրտանոթային այս կենտրոնը ռազմավարական նշանակություն ունի Հայաստանի հարավային թևի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության համար։ Կենտրոնը խիստ մասնագիտացված է և հագեցած ժամանակակից հզոր սարքավորումներով։ Այստեղ աշխատում են Ֆրանսիայի և Երևանի բարձրագույն մասնագետները։ Մեր կողմից հիվանդանոցում կատարվում են սրտին էլեկտրոկարդիոգրամա, էխոկարդիոգրաֆիա, ծանրաբեռնվածության տեստեր, այդ թվում ստրես էխո, տրեդմիլ տեստ, կատարվում են բազմաթիվ անալիզներ, կատարվում է սրտի անոթների նկարում կամ կորոնարոգրաֆիա, ժողովուրդը զոնդավորում ասում, սրտի անոթների ստենտավորում, բալոնային անգիոպլաստիկաներ։ Ֆրանս-հայկական սրտանոթային կենտրոնում իրականացվում է նաև էխոստրես հետազոտությունը, որն այդքան էլ տարածված չէ Հայաստանում։ Սովորաբար նոպաները լինում են ծանրաբեռնվածության ժամանակ, դրա համար կարող է հանգստի էխոկարդիոգրաֆիայի ժամանակ որոշակի փոփոխություններ չտեսնես, տեսնես նորմալ առողջ սիրտ, բայց երբ որ դու պրովակացնում ես, այսինքն դա կոչվում է ստրես էխոկարդիոգրաֆիա, որը լինում է կամ դեղորայքային, հատուկ դոբուտամին դեղորայքով ենք մենք պրովակացնում պրիստուպը կամ ֆիզնագրուսկայի ժամանակ, և դրան զուգահեռ արվում է էխոկարդիոգրաֆիա, դա ավելի ինֆորմատիվ է, և մոտապես 80% հասնում միջազգայնությունը սրտի իշեմիկի վանության ախտորոշման գործում։ Կենտրոնից արդեն օգտվել են Գորիսի Սիսյանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, անգամ Երևանի հիվանդներից։ Ես այստեղ եմ եկել սուրց հավերով, եկա ստուգման, ստուգեցին, և ստուգելուց հետո այնպես էր, որ պետք է արդեն զոնդավորեին։ Զոնդավորելուց հետո էլ իմացան, որ պետք է ստենդավորեն։ Ու դրեցին մեկ ստենդ, որը կոչվում է դեղապատ։ Ես ինձ շատ լավ եմ ազգում։ Եկել եմ Սիսյանից սուր ինֆակտով։ Երկրորդ անգամ եկել եմ մի քանի օր առաջ, 15 օր առաջ, տեղադրել են նորից երկու ստենդ։ Ֆրանս-հայկական սրտանոթային կենտրոնը երկու մեծ նպատակ ունի. Հայաստանի հարավում կանխել սրտանոթային հիվանդությունները և նոր ձեռագիր թողնել բժշկական սպասարկման մեջ։ Արևիկ Ավելյան, Մհեր Մաշուրյան, Գորիսի Լաստերուստ ընկերություն, առաջին լրատվականի համար։